ARTN-ն ազդարարում է նոր եթերաշրջանի մեկնարկը։ Մենք շարունակում ենք մեր անզիջում պայքարը։ Սեփական արտադրության աննախադեպ մասշտաբային փաթեթ, որը վստահաբար կգերի Հերուսալի տողների սրտերը։ Եվ այսպես, սեպտեմբերի 11-ից 2 շաբթի ծուրփաթ երեկոյան ժամը 6-ին սկսվում է բրազիլական հանրահայտ գլոբո ընկերության անգին զարդը հեռուստասերիալը։ Սեպտեմբերի 13-ից Աշոտ Ղազարյանը վերադառնում է Լոս Անջելեսյան նոր հանդիպումներով։ Սեպտեմբերի 18-ից ևս մեկ հեռուստասերիալ ARTN-ի հատուկ պատվերով և արտադրությամբ։ Քո սիրո առաջ, ինչպես միշտ, առանձնահատուկ դերասանական և պրոդյուսերական կազմ, դրամատիկ զարգացումներ, անսպասելի հանգուցալություններ։ Սեպտեմբերի 20-ից նոր ինտերակտիվ հաղորդում Գրիշա Սանդալյանից՝ ուղիղ կապ հեռուստադիտողի հետ։ Նոր եթերաշրջանը նոր ու զավեշ տալիս սիտկոմով, սիրված դերասանների մասնակցությամբ, հումորի նոր չափաբաժին և նոր ձևաչափ։ Դժբախտ Երջանիկը, երկրորդ եթերաշրջան, սեպտեմբերի 28-ից։ ARTN հեռուստաընկերություն, ինչպես տարիների վեր, նոր եթերաշրջանին նույնպես ձեզ կներկայանա ամենօրյա New Day առավոտյան ծրագիրը Էմմա Բալբաբյանի և Արտավազդ Ամիրյանի հետ, ներառյալ առավոտյան թարմ լրատվություն Դերենիկ Յապունջյանից։ ARTN News-ը իր կազմով Արուսյակ Գևորքյան, Դերենիկ Յապունջյան, Լիլիթ Ասլանյան, Լուրեր Հայաստանից, Արցախից, աշխարհից ու Միացյալ Նահանգներից և քաղաքական վերլուծություններ Արմեն Չիբուխչյանից։ ARTN-ի շարունակվող նախագծերն իրենց նոր նկարահանումներով, սրտի տանիքներ, Face Control, աշխարհի խոհանոցներ, հանրահայտ Sony Entertainment-ից հատուկ էքսկլյուզիվ իրավունքով ձեռք բերված էքստրիմ հնդկական հեռուստասերիալը, իսկ սպորտի սիրահարներին UNF-ից և դարձյալ էքսկլյուզիվ իրավունքով ամեն շաբաթյա մենամարտեր։ Նոր եթերաշրջան, նոր մոտեցումներ, նոր տրամադրություն, ARTN հեռուստաընկերություն։